Ցավոք սրտի անգամ այս դեպքը, որի մասին դուք ասում եք, պարզվում է, որ տերը կին է, ամոթ մեր ազգին, որ այդ պիտբուլի տերը կին է, եւ պետք է ասեմ, որ պարզվում է, որ նա փոխարեն զբաղվի իր կենթանով, նա տալիս է տարբեր տարիքի երեխաների, որպեսզի ուսան փոթը մանտա, բավական չի, նա տանում է կրվացնում աշանը, որը մեզ համար ան, չգիտեմ, չգիտեմ ոնց ինչ բառ ասել ձեզ, որտեղ ես գտնում եմ, որ շունը դա ընկերն է մարդու, դա նույնն է, ինչ որ դու քո ընկերոջ վրա ստավկա դնես եւ տանես ընկերոջը կրվացնես, եւ պետք է շատ խիստ պատժվի այդ տերը, որովհետեւ այն մարդը, որը վնաս կրեց, նա իր փոքր շնիկով, վզնոցով, թելով, առանց ինչ որ վտանգ տենալով, եւ պետք է ասեմ, որ այդ դեպքը, որ կատարվավ, այդ տղան մասնակցումը միշտ միջազգային մրցույթների շատ կոռեկտ եւ տերեր եւ շունը, դրա համար պետք է իհարկե սկզբից երևի այդպիսի տերերին մի քիչ վարժեցնել, պետք է ստիպողական լինի, եթե անձը ձեռք է բերում շուն, որը գերմանական հովաշունը, ռոտվելեր, պիտ, ստավ, պետք է պարտադիր անցնի, ռուսերեն կոչվում է ՕԿԴ, ցավոք սրտի մենք պետք է հիմա սաղ այդ հայերեն թարգմանենք, որտեղ այդ դպրոցը մեզ մոտ չկար, ՕԿԴ կոչվում է օբշի կուրս դրիսիրովքի, որտեղ սովորացնում են սոցիալիզացիայի եւ դաստիարակում են ոնց պետք է պահի, անգամ իրանց դպրոցը 4 տարեկան երեխաները հաճախում են եւ սովորացնում են ոնց վարժեցնի շանը, սկզբից այդպես։